Barlus. Hayır can. Neser amsi 26 ne? 2021 թվականի սեպտեմբերի 26-ը մենք հիմի Հովսեփյան փողոցի վրա ենք։ Այն փողոցը, որը Մարգարետ Թետչերի ձեռքում չի ասֆալտվել։ Չնայած բոլոր հարակից փողոցները ասֆալտվել են։ Եկանք Տիակոշտյանի խաչմերուկն ենք ու հիմի գնացինք մի ադամ փողոց, որի անունն է Արմենիան։ Արմենիան փողոց։ Նիկոսեփյան փողոցի շարունակությունն է, Հովսեփյան փողոցի մյուս ձերն էլ բանն է, արգային է։ Հավեսով աշուն է, չի զգացվի այդ իրեք աստիճան ցերտությունը, ոչ մի կերպ։ Արասիկ ինչ ենք գցել։ ԿԳՄՆ Գյումրու տնտեսագիտական վարժարան ՊԱԿ։ Այս փողոցը գելնի ուղիղ Պետանուզելի վրա։ Այդ փողոցով, Խանջյան Խաչմերուկ։ Այն նորվա աղձրերի հետևանքներն են ջրերը, հենց չեն չորցել։
Շատ դժվար է սերես փողոցի անունը։ Կամեն տարիաների մեջ է փորձեմ գնի ադամ քարտեզով նայեմ գրեմ։ Մարդը հավեսով կայնել է, իրենց մայլեն է փողոցի մեջտեղը, ուզենա կայնի, ուզենա պարկ։ Ելան Թբիլիսյան, այսինքն Ղերիմյան հայրիկ։ Հաստուգի գործարանն է, ավելի շատ մեր տարնանք արդեն կեղնի ծախից։
մեր Գյումրվա արևը։ Դեմ ձեր մոտ ինչ արև է, ստեղ ես ձերի արև է։ Սիրուն մաքուր երկինք։ Խնձորի ծառ։ Գորքի փողոց է լանջող։ Հազա բան չի փոխվել այս քանի օրվա մեջ, ստեղ այնպես է Շևրոլե է Կամարա լեննագան, որ չսեք դե մենակ ձեր ամերիկաներն ու եվրոպաներն այդպես ավտոներ կան։ Կինոպերակատ ժողովուրդ ջան, արդեն փայտամշակման տեղը, որ ձարանց առաշվա փայտամշակման դեմ է փայտամշակման չկարից այստի այս ուգլավոյ խանուկ թազավի սարգցվի դարմայի կողգի որպես թազաշի եթե հնարավոր է խմեք հայկական սարի խոդերով չայ, մինչ նոր հանդիպումներ եթերում, լավ եղեք ժողովուրդ ջան։